Նախ դուք եք ինքներդ ցույց տալիս, եթե դա Բավարար չի, ես էլ եմ ձեզ ցույց տալիս, որ դուք ձեր իրավունքների պաշտպանությամբ կներեք, որ դա համադրությունն է ցույց տալիս, դա իրականություն է, դուք պատրաստ եք, մենք բնակիչ դուք համանքի գումարները պետք է դուք կանտրոլանաք, դուք ծայրից ծայր պետք է մնաք ամեն կոպեկը ոնց է ծախսում, եւ իրենք պարտավոր են ձեզ ամեն ամիս զեկուցեն ամեն կոպեկը, ամեն լումա որտեղ է գնաց, սկսած նայեց ինչքան հավաքվեց, ինչի վրա ծախսվեց, վարչական ժանը ղեկավարստը քտրեք մի անգամ դուք հրաժեք, մենք բանկ ասենք հանդիպեք միջած այդ համատերությունների ինստիտուտը պետք է անի, ոչ այլ այն համերներ կա, դուք կարող են հանգի դուրս գալ, կարող վարչական այստեղ ոչ մի բան չկա, այսօր պետք է արձանագրել, որ երկրում երևի մատների վրա կարելի է հաշվել համատերությունների ղեկավարներ, որոնք իրոք ընտրվել են ընտրությունում, հիմնականում վերևից նշանակված են դրանից բխող процессը չէքի էստը նա պատկին ասինքն ժամանակին փոստացում եք փոստացածը դուքի բացում ժամանակը դիգի նկարում չէք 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 ժամանակը դիգի ն